հավատել այն կարևոր գործառույթը, որ իրականացրել է Հայ օգնության միությունը Ախուրյանի տարածաշրջանում, այսինքն մի տարածք, որը տուժվեց 1988 թվի աղետալի երկրաշարժից։ Անգնահատելի Հայ օգնության միության դերը նմանօրինակ կենտրոն կառուցելու, եւ արդեն 18 տարի է մենք այստեղ աշխատում ենք, այդուհետ 2000 թվականին միացավ նաեւ ծննդատան մասնաբաժինը։ Հայ օգնության միության գետրոնական վարչության Ադենաբեդուին եմ։ Հայ օգնության միությունը 26 երկիրներու մեջ 15000 անդամներով հիմնած է մորոմանգան ծննդաբարական գետրոնը 2005 թվականին, եւ այսօր արդեն կդոնենք 10-ամյակը ասկետրոնին։ Շատ ուրախ եմ այսօր լինելու, հաջողություն կմաղթեմ մեր ծննդաբերության գետրոնին։ Միությունը, բացի նյութական օգնությունից, որ իրականացնում է, նաև առաջատար է նորագույն սարքավորումների ներկրման իմաստով։ Եկեք չմոռանանք, որ մեր կենտրոնում է գտնվում, ասենք, միակ մամոգրաֆիկ սարքը։ Մենք կարողանում ենք ամբողջ Շիրակի մարզում իրականացնել կանանց առողջության պահպանման խնդիրներ։ Երեխաների պաշտպանության նորվա հաբակցությամբ ընդդվեց այսօրը սկիզբը մեր ծրագրի, ուղղված է ծրագիրը Բանաձև գեղձին, կրծքագեղձին եւ Արգանդի Փարանոցի քաղցկեղի կանխարգելմանը։ Մեր հետ բերել են Գյուտայի նահանգի բժշկական համալսարանի ուսանողներին, ովքեր իրականացնում են առողջության տոնավաճառ, որը ենթադրում է խոլեստերինի, շաքարային դիաբետի տեստերի անցկացում, ինչպես նաեւ աշխատելով կանխել կանխարգելի հիվանդությունները, ինչպիսիք են շաքարային դիաբետը, սրտանային հիվանդությունները եւ քաղցկեղը։ Նույն ծրագրի մեջ մտնում է մայրական եւ նորացնային մահացությունը եւ հիվանդացությունը աշխարհով մեկ նվազեցնելու միտումին է նվիրված։ Charity Kabili's vision is to improve childbirth worldwide, and the president's view is that we can make childbirth safe and better conditions for women all over the world. And we also try to tackle problem solving or bringing guidelines and making change all to working together with our colleagues. Նպատակը Հայաստանում բարձրացնել ռեգիոնալ ազգայացման, ողնողեղային եւ էպիդուրալ ազգայացման կիրառելիությունը մանկաբարձական պրակտիկայում։ Ամեն երեխայի ծնունդից հետո 3 անգամ իլուր ամենի որպես ավետիս ես գյուղի մեջ դիշեր լինի, ծերեք լինի, երբ որ ծնունդ է լինում, վանգերը ծնունդ։ Միկ նորություն է, եկեք համեցեք ներ։ Կարծում եմ գիտեք ում մասին եք։ Իդեպ ապրում 25 ամ արցանը միակն է, որ Հայաստանի Հանրապետության գոյություն է ստեղը։ Դիկենք ասնեք դեպի ծնունդատուն ավետ եք։ Ադամնաբուժարանն է, այսինքն սա կարևոր հանգամանք է թե հղիների, թե երեխաների։ Զրոյից մինչև 18 տարեկան երեխաների հսկողությունն են կարող կին թե տղամարդ։ Այստեղ ղեկը փոխանցում եմ Վարամին Մյուզոյան, որը մեր գլխավոր բժիշկն է։ Կամ սովորում եք։
Հոմը տարիներ առաջ այս եզակի շենքը կառուցեց հայ ժողովրդի համար։ Այսօր մենք 52 հոգով ենք եկել։ Շատերը կան, որ դեռ հայրենիք առաջի անգամն է, որ գալիս են։ 52 հոգուց մոտավորապես 18 առաջի անգամն է, որ գալիս են հայրենիք։ Եվ ես շատ ուրախ եմ հպարտ եմ, որ այս ժողովուրդը, որ եկել են, եւ ես պատասխանատուն եմ այս խումբի, այնքան բավարարված են, որ արդեն անդամներից մեջ 4-ը նոր հոմուհի պիտի լինեն մեզի։ Եվ իրանք խոսք են տվել, որ ամեն տարի պիտի կան հայրենիք։ Ինչու՞ չէ, տոկան հայրենիք, ամեն մարդ իր չափով իր օգտակարությունը բերի հայրենիքին։ Ես չափազանց հպարտ հոմուհի եմ, որ ունենք այսպիսի գեղեցիկ ծրագրներ, ծրագրներից մեկը մեր Ախուրյանի մոր ու մանկան ծննդատունն է, որը հպարտության կենտրոն է։ Քաչալերում եմ մեր բոլոր հոմուհիներին, առիթ օգտագործեն, երբ որ ներկայանում են հայրենիք, անպայման Ախուրյան։ Շատ մեծ փոփոխություն եմ տեսնում, մենք պարտավոր ենք, որ զորավի կաննենք այս գեղեցիկ հիմնարկին, հարկ ու պատիվ ձեզ և հաջողություն, և նորանոր հաջողություններ։ Աս տարիները կարծես շատ արագանց են, երբ որ հիմա նշում ենք մեր տասնամյակը ծննդատան գործնեության, դա կարծես 3 էր, բայց այդ 10 տարիների ընթացքում մենք մաքարել ենք, աշխատել ենք, արարել ենք։ Երջանկությունը, երբ որ մարդ առավոտ դարձնանում է, հաջույքով գալիս է աշխատանքի, վերջացնում է աշխատանքը, հոգնած, բայց հաջույքով վերադառնում է դուք։ Ես շնորհակալ եմ կոլեկտիվից, թե տնօրենների խորհուրդը, թե մեր բոլոր ընկերուհիները, որոնք աջակցում են մեր աշխատանքին, և ամենակարևորը նաև մեր աշխատանքային կոլեկտիվին, ցանկանում եմ որպես բժիշկ քաջ առողջություն։